Այսօր Լեռնային Ղարաբաղի Հանրապետության անկախության օրը ժառանգություն կուսակցությունը կոչ է անում միավորվել եւ հստակ քայլեր կատարել Հայաստանի կողմից Ղարաբաղի անկախությունը ճանաչելու համար։ Իշխանական վերնախավում կան որոշ խմբավորումներ, որոնք թերագնահատում են Լեռնային Ղարաբաղի անկախության կայացած փաստը։ Հանրապետական խմբակցության ղեկավար Գալուստ Սահակյանը չի կարծում, որ Հայաստանի կողմից Ղարաբաղի անկախությունը ճանաչելն այս պահին անհրաժեշտ կամ ճիշտ քայլ է։ Ըստ էության, այսօր ամբողջ Հայաստանը ինքը Ղարաբաղ է դարձել, Ղարաբաղը մերն է, մենք Ղարաբաղինը։ Լեռնային Ղարաբաղի Հանրապետության արտաքին գործերի նախկին նախարար Արման Մելիքյանը գտնում է, որ Հայաստանը պետք է ճանաչի Ղարաբաղի անկախությունը հետևելով Թուրքիայի օրինակին։ Հաճախ ասում են, թե ինչ ստացավ Թուրքիան ճանաչելով Կիպրոսը։ Նա օրինականացրեց իր հարաբերությունները Կիպրոսի հետ։ Կարողացավ այնտեղ տեղակայել իր ռազմական զինվաճուրերը։ Շուշայի առանձնակի գումարտակի հրամանատար Ժիրայր Սեֆիլյանն ի սկզբանե կողմ չի եղել Ղարաբաղի անկախությանը, քանի որ դեմ է երկու հայկական պետություն գաղափարին։ Պետք է հաստատվի իրավականորեն միացումը, դրանից հետո հայության ամբողջ ներուժով պետք է մի նոր process-ը սկսվի, միացումը միջազգային բեմերում ամրագրելու ուղղությամբ։